Շուշի հանձնման հետ կապված կոմանդոսը իհարկե մեկնաբանություններ տվել է, բայց կուզեի նաև խորհրդի կազմի նիստերի ժամանակ կամ մասնավոր շրջապատում, հա, իր ընկերների շրջապատում կարող եք մանրամասնել, թե ինչպես էր կոմանդոսը տանում, հա, այս իրողությունը։ Կոմանդոսը այն բացառիկ հայրենիներից է, որ շատ չէր խոսում, այդ թվում նաև այդ տխուր փաստի վերաբերյալ, ուղղակի նա եւ կոչ հնչեցրեց, որի բոլորը զինվորագրվեցին։ Եվ ինքը կատարեց առաջին քայլերը։ Եվ ասում են հին ասացված կա, վշտից դուրս գալու լավագույն ձևը քայլ անելն է, գործողություն անելն է։ Եվ այս պարագայում կոմանդոսի ձեռնարկածը լավագույն օրինակն է, մենք հավատացած ենք, որ Շուշիի վերաազատագրումը լրիվ իրատեսական է։ Մենք իհարկե ունեցել ենք նաև առանձնազրույցներ, ես ձեզ կարող եմ ասել, որ կա ոչ միայն ռազմական ազատագրման, այլ նաև այլ տարբերակներ, բայց դրա համար համախմբվածություն է պետք։ Պետք է, որ մենք միաբան լինենք, պետք է, որ մենք այն կեցվածքը չունենանք, ինչ մինչև այս արհավիրքը, այսինքն մասնակցվածությունը պետք է հաղթահարենք։ Եվ մի փոքր պակագիծ էլ փորձեմ բացել, թեև մոտ ժամանակներս մենք կներկայանանք հանրությանը արդեն ծրագրով, բայց կառուցվածքային առումով կայացել է քաղաքացիական խորհուրդը, գործում են 12 հանձնախմբեր, որոնցից յուրաքանչյուրը, ինչպես Սուրեն Գրիգորը արդեն նշեց, յուրաքանչյուրը իր ռեսուրսները մոբիլիզացրել է, և այս զորաշարժը շարունակվելու է։ Ունենք այլոն օրինակ, երբ մեր գործընկեր կազմակերպություններից մեկը ավելի հարուստ ռեսուրսներ ունի, օրինակ մշակույթի ասպարեզում և այլն, մենք չենք դիտում, թե ինն է, թե քոնն է, համատեղ ենք մենք մեր բոլոր ռեսուրսներ օգտագործում։ Եվ սա լավագույն օրինակն է, որ մենք կարողանանք նոր մշակույթ ձևավորել, ոչ թե անձի շուրջ, ոչ թե անձեր անփոխարինելի, այդ գաղափարի շուրջ, թիմային աշխատանք, հավատացեք, որ դա մեզ հաջողվել է։